Սանայինի վանական համալի դիտարածքում 3-1 օրվա ընթացքում կատարված մաքրման աշխատանքները անհրաժեշտություն էին։ Բանն այն է, որ համալի դիտարածքում գտնվող հուշարձաններից մի քանիսը անմատչելի էին ամբողջությամբ ծածկված մացառներով, հսկայական ծառերով ու թփերով։ Սուրբ Հակոբ և Սուրբ Հարություն մատուռներն աննկատ էին մնում տեղացիների ու զբոսաշրջիկների համար տարիներ շարունակ անուշադրության մատնված կիսական Սուրբ Հարություն ու ավելի բարվոք վիճակում գտնվող Սուրբ Հակոբ մատուռները մաքրվեցին կոմունալ ծառայության բանվորական կազմի աշխատանքի արդյունքում։ Վաղ առավոտից արդեն այս աշխատանքներն ձեռնամուխ են եղել, երևի եթե այս այրելու պրոցեսը չլիներ, երևի մի 10 խորանհատ մետրի սահմաններում մացառներ, թփեր եւ այլ եւ այլ։ Արդեն թվով երրորդ համայնքն է, որտեղ մենք կատարում ենք նմանատիպ աշխատանքներ։ Բանական համալիրի պահակն էլ պատմում է, որ 1988 թվականի երկրաշարժից հետո համալիրի այս հատվածում որևէ աշխատանք չի կատարվել։ Մատուռները թեև համալիրի մի մասն են ու ոչ պակաս արժեքավոր, սակայն անուշադրության են մատնված եղել։ Ես ամոթ մենք շվատրով էս հողը հանել են սենց բաց արել ու լետեն մնացրել է թփրուտ ծառեր դարել։ Այսով էս տղերանտ աշխատանքը գերազանտ աշխատանք է։ Սաղ մասրկուց ծառերին դուս եկել, այդ երևում է, էլի շատ լավ աշխատանք կատարեցին, մալադիս։ Ես 37 տարի առաջ ինստիտուտն ավարտել եմ, հենց այս գյուղում եմ ագրոնոմ նշանակվել, այն ժամանակից սենց ա եղել։ Սա արդեն երրորդ եկեղեցական համալիրն է, որտեղ վերջին շրջանում աշխատում է կոմունալ ծառայությունը։ Ի դեպ, մաքրման աշխատանքների ներկա չէին հուշարձանների պահպանության գործակալության ներկայացուցիչներից։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։